Բարև ձեզ, սիրելի հեռուստատիտողներ։ Այսօր տաղավարում հյուրընկալել են բանասիրական գիտությունների թեկնածու, Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի հայ գաղթավայրերի և Սփյուռքի բաժնի ավագիտ աշխատող Արծվի Բաղչինյանին։ Բարև ձեզ, պարոն Բաղչինյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Սիրով։ Պարոն Բաղչինյան, վերջերս լույս է տեսել ձեր պատմաբանասիրական նոր ուսումնասիրությունը, որը կոչվում է Հայերն Աֆրիկայում։ Ինչու որոշեցիք այսպիսի ուսումնասիրություն կատարել և ինչ երկրների եք անդրադարձել գրքում։ Հայկական համայնքները և Սփյուռքը մշտապես եղել են իմ գիտական հետաքրքրությունների կենտրոնում։ Ես միշտ սիրով եմ կարդացել այն աշխատությունները, որ վերաբերում են հայության ներկայությանը տարբեր պետություններում, տարածաշրջաններում, և ինքս լինելով պատմության ինստիտուտի, ինչպես նշեցիք, հայ գաղթավայրերի և Սփյուռքի բաժնի գիտաշխատող, ինձ միշտ հետաքրքրել են այն երկրները, որոնց հայոջախների պատմությունը չի ուսումնասիրվել։ Եվ ես այդ սկզբունքով եմ աշխատում։ Եվ Աֆրիկան իր տարաշխարհիկությամբ միշտ հետաքրքրել է ինձ, և Եգիպտոսի և Եթովպիայի հայ համայնքների պատմությունը բավական ուսումնասիրված է, իսկ չէ որ մնացած երկրներում նույնպես ապրել և ապրում են հայեր, որոշեցի ընդգրկել, բացառելով այդ երկու երկրները, մնացած բոլոր այն պետությունները, որտեղ հայերի այս կամ այն չափով ներկայություն է եղել։ Այդպիսով 25 ուրիշ երկրներում, հատկապես Սուդան, հատկապես Հարավաֆրիկյան Հանրապետություն, Քենիա, Նիգերիա և այլն, ահա այնտեղ փոքրաթիվ հայ համայնքներ են, որոնց բոլորի այդ մասին տեղեկությունները ընդգրկել եմ այս աշխատության մեջ։ Իսկ ինչ կարևոր տեղեկություններ կարող եք առանձնացնել և հայտնել այս պահին, որ մինչև այս քչերից են հայտնի եղել։ Գիտեք, շատ հետաքրքրական բաներ կան։ Ամենա անսպասելի բաներից մեկը, փաստերից մեկը, որ քիչ թե շատ հայտնի է, դա հարավային Աֆրիկայի փոքրիկ Սվազիլենդ պետությունում հայկական մատուրի կամ նույնիսկ այնքան մեծ է, որ եկեղեցի կարելի համարել առկայությունը, այդ երկրում հայ համայնք չի եղել, սակայն ապրել է մի հայ, որը որոշել է կարծես անձնական օգտագործման համար սեփական եկեղեցի ստեղծել։ Կարող ենք նշել Սուդանի հայ համայնքի պատմությունից հետաքրքրական փաստեր, միակն է այս իմ նշած երկրներից, որտեղ իսկական հայկական եկեղեցի է եղել, և նշեմ, որ Սուդանի պատմության առաջին կին բժշկուհին հայ է եղել, չգիտեմ, այնքան շատ են, որ… Իսկ մեծաթիվ են հայերը, կամ կան երկրներ, որտեղ օրինակ հայ համայնքներ են ձևավորվել։ Ինչպես նշեցի, միայն Սուդանի վերաբերյալ կարող ենք ասել հայ համայնքի առկայություն, չնայած նրանց թիվն էլ չի հասել մինչև 1000 հոգին, հիմնականում 800-900-ի մեջ է տատանվել։ Այո, սա միակ տեղն է եղել նշածս երկրներում, որտեղ ավանդական հասկացությամբ համայնք է եղել իր եկեղեցիով, իր հոգաբարձուների խորհրդով, իր դպրոցով, ցավոք այսօր այդ համայնքը գրեթե վերջացած է, քանի որ ծրվել են տարբեր երկրներ։ Ինչ վերաբերում է քանակին, մշտապես այս հյուսիսային Աֆրիկայի երկրներում և մնացած մասում, կենտրոնական և հարավային Աֆրիկայում, քչաթիվ են եղել, փորձել են ինչ-որ ձեռնարկներ կատարել, օրինակ Մարոկկոյում, Ալժիրում, օրինակ մինչև անգամ թերթ են հրատարակել Լիբերիայում, բայց այսպես ի վերջո կայացած համայնքներ չեն դարձել։ Միշտ քչաթիվ մարդիկ, նախ ցեղասպանությունից հետո որոշ փրկվածներ, իսկ 20-րդ դարի կեսից արդեն այս երկրները, որոնք գիտենք բնական շատ մեծ պաշարներ ունեն, դեպի իրենց են ձգել տարբեր երկրների հայերի, հիմնականում Լիբանանա հայերի, որոնք այնտեղ մեծ բիզնես են դրել, շահագործել են բնական հանածոների պաշարները, հատկապես ալմաստի հանքերը,
օրինակ Տոգո պետությունում, այդ փոքրիկ աֆրիկյան պետությունում ալյուրի գործը մի հայ գործարար է կազմակերպել եւ նրան անվանել են Տոգոյի թիվ 1 ջրաղացպանը։ Ահա այսպիսի հետաքրքրական փաստեր կան։ Իսկ ինչ աղբյուրներից եք օգտվել։ Կան արդյոք հասանելի շատ աղբյուրներ։ Ցավոք աֆրիկյան աղբյուրներից չեմ օգտվել եւ կասկածում եմ, որ բավական մեծ թվով լինեն այդպիսիք, սակայն ինչպես այս, այնպես էլ իմ նախորդ ուսումնասիրությունների համար վերջիները ցույց տամ հայերը Չեխիայում եւ Սլովակիայում, որ գրեցի իմ չեխաբնակ բարեկամ եւ գործընկեր Հակոբ Ասատյանի հետ, կամ հայ-ճապոնական պատմական եւ մշակութային առնչությունները եւ այլն, նախորդները նույնպես։ Այս բոլորի համար հիմնական սկզբնաղբյուրային մեծ նշանակություն են ունեցել սփյուռքահայ պարբերականները։ Ընդհանրապես մեր բանասիրությունը պիտի շատ ուսումնասիրի մեր մամուլը։ Հիմա մանավանդ բավական հեշտացել է, շատերը թվայնացված են, դու քո տանը նստած համացանցով կարող ես այնտեղից ինֆորմացիա քաղել։ Ես սա սկսել եմ դեռ 30 տարի առաջ, գերադանեմ պարզապես թերթելով եւ քաղելով ինձ հետաքրքրող ինֆորմացիա։ Այնպես որ ատաղձը, կարող եմ ասել, հիմնական մասը աղբյուրների դա սփյուռքահայ մամուլն է, քանի որ այդ երկրների հայերը պարբերաբար թղթակցություններ են ուղարկել եւ տեղեկություններ են տվել հայերի թվի, բնակավայրերի եւ կատարած գործունեության վերաբերյալ։ Սա մեկ, քիչ թվով օտարալեզու աղբյուրներ, ասենք նույն Մարոկկոյի, Ալժիրիի վերաբերյալ ֆրանսերեն ինչ-որ աշխատություններ այնտեղ ապրող գաղթականների մասին հիշված են նաև հայերը, եւ շատ կարեւոր է անձնական կապերի հաստատումը։ Գիտեք, մեր ժողովուրդը, ցավով պիտի նշեմ, սոցկայքերը հաճախ սխալ ձևով է օգտագործում անձնական հաշիվներ մաքրելու եւ այլն։ Ինձ համար սոցկայքերը առաջին հերթին միջոց են աշխարհով մեկցրված մեր հայրենակիցներին գտնելու եւ նրանց մասին գրելու։ Այդպես ես կապեր հաստատեցի աֆրիկյան տարբեր երկրներում ծրված ապրող մեր հայրենակիցների հետ, որոնք ինչ-որ գործով են զբաղվում այնտեղ, եւ նրանք մեծ մասամբ սիրով տրամադրել են իրենց մասին հետաքրքրական տեղեկություններ։ Օրինակ Կոնգոյում մենք ունենք մի բռնցքամարտի մարզիչ, որը կես հայ, կես կոնգոլեզացի է, եւ այս տղան բավական ինձ օժանդակեց տարբեր գործերում, եւ նշեմ, որ նրա շնորհիվ այս աշխատության ամփոփումները անգլերենից եւ ֆրանսերենից բացի նաեւ Կոնգոյի լինգալա լեզվով կա, բա արմենիեն նա Աֆրիկա։ Մինչև անգամ մի զույգ Զամբիայից, Խրլոպյան ամուսինները եկան Հայաստան, հանդիպեցինք, այնպես որ այս անձնական կապերն էլ շատ կարևոր են նման աշխատությունները, եթե այսօրվա մասին ես գրում եւ ինչ որ միտեղ չի արձանագրվում այդ հայերի պատմությունը, այդ հիմա աշխարհում ընդունված է, չէ՞, այդ բանավոր պատմության հայեցակարգը, դա նույնպես վստահելի աղբյուր է։ Իսկ նրանց ինքնության պահպանմանը, մշակույթի պահպանմանը անդրադարձ կա գրքում, եւ հետաքրքիր է այս մարդիկ, որոնք հիմա ապրում են Աֆրիկայում, նրանք կապ ունեն Հայաստանի հետ։ Ներկա ապրողների մի զգալի մասը հայաստանցի է։ Պատկերացնում եք, մարդիկ աշխատանք են գտնում նաեւ այդքան հեռավոր երկրներում եւ իհարկե կապը պահում են, սակայն Երանի վերադառնան նրանք նույնպես, ինչպես բոլոր հայերը, եւ մենք բոլորս միասին կերտենք ուժեղ եւ արժանապատիվ հայրենիք։ Ինչ վերաբերում է այլ ափերում ծնվածներին, հետաքրքրական է, որ
հայկական ինքնությունը, նույնիսկ խառնամուսնությունների դեպքում, նույնիսկ լեզվի չիմացության դեպքում, այո, շատերի մոտ վառը, եթե ես նկատեի, որ նրանք առանձնապես չեն հետաքրքրվում հայությամբ, ընդհանեն ազգանունը Յանով է վերջանում, դա գուցե քիչ լիներ, բայց օրինակ ահա այդ մարդը, Խրլոպյանը, Քենիայում ծնված, այժմ Զամբիայում ապրող, ինքը 44-օրյա պատերազմի օրերին ինձ տագնապած միշտ գրում էր եւ ասում էր, եթե ես 80 տարեկան չլինեի, ապա կգայի հայրենիքս պաշտպանելու։ Շատ հուզիչ էր։ Կամ այդ Կոնգոից բռնցքամարտի մարզիչը, անունը իդեպ Կարո, ազգանունը Նանիկյան, իմ խնդրանքով ինքը Վահագնի ծնունդը թարգմանեց լինգալա լեզվով, որը մենք մի հատորում հրատարակեցինք 50 տարբեր լեզուներով թարգմանությունների մեջ, այնպես որ այո, շատերի մեջ, նույնիսկ աֆրիկյան այդ հեռավոր ափերում պահպանվում է հայ ինքնությունը, բայց ինչքան դա կտևի, դա արդեն այլ հարց է։ Իսկ ինչ ժամանակահատված է ներառում ժամանակաշրջան, կամ այսինքն այն տարիներից, երբ հայերը արդեն հաստատվեցին Աֆրիկայում, մինչև մեր օրերը, թե սահմանափակ է։ Չէ, քանի որ նյութը այդքան շատ ընդգրկուն չէ, ես որոշեցի սկզբից մինչև այս օրերը այդ կտրվածքը ուրեմն ներառել, եւ ես Աֆրիկայի հետ հայ ժողովրդի ունեցած վաղնջական առնչությունը համարել եմ Աֆրիկա մայրցամաքի առաջին բնակչի ժամանումը Հայաստան, մեր թվականությունից առաջ 189 թվականին, եւ այդ աֆրիկացին մի քիչ պայմանականորեն եմ ասում, կարթագենցի Հանիբալն է, որը ժամանել է Հայաստան, եւ Արտաշես առաջին թագավորը նրան է վստահել Արտաշատ քաղաքի նախագծումն ու կառուցման աշխատանքների իրականացումը, եւ Արտաշատը դառնալով Հայաստանի մայրաքաղաք, հին աշխարհում կոչվել է նաեւ հայկական Կարթագեն, իսկ Կարթագենը գիտենք, որ Աֆրիկայում է գտնվում։ Այո, այսինքն մեր թվականությունից առաջ արդեն առաջին այսպես հատուկենտ առնչությունները եղել են այդ մայրցամաքի հետ, եւ ինչն է հետաքրքրական, որ մի ժամանակ Հայաստանը եւ Աֆրիկայի այդ Մաղրեբ կոչվող հյուսիսային հատվածը պատկանել են նույն պետությանը, Օսմանյան կայսրությանը։ Այնպես որ թվում է հեռու, թվում է տարաշխարհիկ, բայց երբ որ խորանում ես, տեսնում ես, որ կապերը իրականում այդքան էլ հեռու չեն։ Շատ լավ, անդրադառնանք նաև մյուս գրքերին, ուսումնասիրել եք Ճապոնիայի հայ համայնքի, կամ եթե իհարկե ձևավորվել էր այդտեղ հայ համայնք, Չինաստան, նաև Սկանդինավյան երկրներ, ինչ կարող եք հայտնել այս երկրների հայերից, արդյոք այնտեղ արդեն ձևավորվել են հայ համայնքներ, ինչ տեղեկություններ կան։ Ամեն ինչ սկսվեց Սկանդինավյան երկրներից, երբ 1996-97 թվականներին գիտական գործողում անցա Շվեդիայում, եւ այնտեղ տեղական արխիվները եւ գրադարանները ուսումնասիրելով զարմանքով հայտնաբերում էին, որ ինչքան հետաքրքրական կապեր կան պատմամշակութային, նաեւ համայնքի պատմության վերաբերող, որ մեր բանասիրությանը, պատմագրությանը հայտնի չէ։ Այդպես սկսվեց իմ հետաքրքրությունը, չնայած մինչ այդ էլ, ասենք, օտար երկրներում գործած մեր հայրենակիցների ներդրումը ինձ միշտ հետաքրքրել է, բայց ահա terra incognita կոչվում է անծանոթ երկրներ հայտնաբերելու այդ հետաքրքրությունը մղեց ինձ ավելի խորը ուսումնասիրություններ կատարելու։ Միաժամանակ ասեմ, որ պատմաբանի հավակնություն չունեմ, ես բանասեր եմ, եւ դրա համար նշել եմ պատմաբանասիրական ուսումնասիրություն, այնպես որ սրանք տեղեկատվական, փաստական նյութ պարունակող գործեր են, այսինքն այն հիմքերը, որոնց հիման վրա
կարող են մի օր գրվել պատմագիտական աշխատություններ, կատարելով ինչ-որ պատմագիտական ընթանացումներ, վերլուծություններ եւ այլն։ Այո, Շվեդիայի եւ մյուս սկանդինավյան երկրների վերաբերյալ 3 գիրք հրատարակեցի, թե 4, արդեն չեմ հիշում։ Որից հետո անցա մյուս անծանոթ վայրերը, հատկապես եվրոպական երկրներ, Չեխիա, Սլովակիա, Հարավսլավիայի, նախկին Հարավսլավիայի երկրներ, Ալբանիա, մասամբ Իսպանիա, եւ լինելով հատկապես հեռավոր արևելյան մշակույթի մեծ սիրահար, նրանց մշակույթի երկրպագու, ընդգրկեցի նաև Չինաստանն ու Ճապոնիան։ Գիտեք, Չինաստանի վերաբերյալ քիչ թե շատ գրվել էր տարբեր լեզուներով այնտեղի հայկական ներկայության մասին, բայց ես կարող եմ ասել, որ ցարտ եղածների մեջ ամենաընդգրկունը գրեցի դարձյալ հնագույն ժամանակներից մինչև մեր օրերը։ Ճապոնիան պակաս հայտնի էր, եւ այս գրքում ես ավելի շատ անդրադարձել եմ պատմական եւ մշակութային առնչություններին, սկսած 19-րդ դարից մինչև մեր օրերը, քանի որ այնտեղ համայնք ինչ օրս կարելի ասել, որպես այդպիսին չկա, կա հայերի չափ հայ բնակիչ, սակայն այդպես դասական առումով համայնք, ինչպես ունեցել ենք այլ երկրներում, դպրոցով, եկեղեցիով, չէ, նշածս երկրներից քչերում են այդպես։ Համայնքներ իհարկե ձևավորվեցին վերջին տարիներին, երբ ես Շվեդիայում էի, այն ժամանակ հայության թիվը 3000-ի չէր հասնում, հիմա ասում եմ մինչև 8000 է, եւ ավելի համախմբված եւ տարբեր միություններով։ Չեխոսլովակիայում, Չեխիայում եւ Սլովակիայում այսօր, այո, հատկապես Պրահայում ձևավորվել է մեծ համայնք, որոնք հատկապես մշակութային գործունեությամբ աչքի են ընկնում, նաև կան հաջող գործարարներ։ Չինաստանում է շատացել հայերի թիվը, շատ ծրված են, բայց դարձյալ վիրտուալ հարթակում փորձում են միավորվել եւ համատեղ գործունեությամբ հանդես գալ։ Աֆրիկայում ոչ։ Ինչ հնարավորություններ կարող են տալ այս ուսումնասիրությունները, օրինակ, հետագայում դրանք ավելի գործնական ձևով օգտագործելու համար, այսինքն նկատի ունեմ այս համայնքների հետ, հայերի հետ ինչ որ ձևով կապ հաստատել, նրանց ներգրավել ավելի հայաստանյան կյանքին, նախաձեռնություններին։ Անշուշտ դա արդեն այլ ոլորտի մասնագետների գործն է, ես որպես բանասեր ներկայացրել եմ, որ ահա այս ունենք, սա մեր ժողովրդի պատմության մի մասն է, սա հայսփյուրքի, ուրեմն խճանկարի տարբեր գույներն են, իսկ պետականորեն, այո, պետք է ինչպես նշված երկրները, այնպես էլ առհասարակ դրսում ապրող բոլոր հայերին ձգտել, մասնակից դարձնել պետության շինարարությանը հնարավորին բոլոր ձևերով, համատեղ նախագծերով։ Գիտեք, մենք ունենք իդեմս հայսփյուրքի ահռելի ներուժ, որ պետք է գործածվի։ Խոսքը միայն նյութականի մասին չէ, ինչպես տարիներ շարունակ մտածել են եւ կիրառել են, որը հեռուն չի տանի, այլ այս երկրներում դու ամենտեղ ունենաս քո հայկական լոբին, դու ունենաս մեծ աշխարհի հետ կապվելու այդ օղակները, այնպես որ դա արդեն սրտացավ հայրենանվեր պետության գործն է, իսկ մենք մեր կողմից միայն կարող ենք ներկայացնել այն, ինչ որ եղել է եւ այսօր կա։ Գիտեք, եթե ուրիշ երկրներ ունենային մեր չափ այսպես ներկայություն ամբողջ աշխարհում, նրանք տարբեր լեզուներով կթարգմանային նման աշխատությունները եւ կհանրահռչակեին, որ տեսեք, մենք ողջ աշխարհին տալիս ենք, որ մենք բաց ենք աշխարհի հետ, սա մեր դիմագիծն է,
Այնպես որ այո, գործնական կիրառություն կարող է ունենալ աշխարհի եւ Սփյուռքի հետ մեր միջպետական, ասեմ, միջ ազգային հարաբերությունների ճիշտ կառուցման գործում։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես եմ։ Հարգելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներ բանասիրական գիտությունների թեկնածու, Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի հայ գաղթավայրերի և Սփյուռքի բաժնի ավագ գիտաշխատող Արծվի Բաղչենյանը։ Կհանդիպենք։